Եթե քաղաքամայր Երևանը համարվում է Վարդագույն քաղաք, ապա Վարդակար գյուղը կարելի անվանել Վարդագույն գյուղ։ Վարդագույնը գյուղին հատուկ է բարի լայն առումով։ Գյուղի սրտում գտնվող քարապը նմանվում է բացված Վարդաբույլի, իսկ դաշտային ծաղիկների բույրը ամբողջացնում է կոլորիտային գյուղը իր բոլոր երանգներով։ Հնագույն այս գյուղը դարերի պատմություն ունի։ 1831 թվականներից ի վեր բնակիչները գրեթե ամբողջությամբ հայեր են, որոնց նախնիների մի մասը 1828-ից 1829 թվականներին գաղթել է Կարսի Բեռնագյուղից և Մուշկավարի գյուղերից։ Ի սկզբանե գյուղի բնակչության թիվը հասել է 201-ի, իսկ վերջին տվյալներով 709-ը։ Պատմական շրջանում գյուղն անվանվել է Բագներ, 1940-ական թվականներին վերանվանվել է Վարդակար։ Ահա գյուղի Բագներ կոչվող տարածքը, որը եւ վաղեմի օրերին եղել է բնակատեղի։ Տարածքը պապանվում է պետության կողմից։ 1970-ականներին գյուղատնտեսական աշխատանքների ժամանակ վարանելուց խոպը դեմ է առնում քարին։ Հողի տակից ի հայտ են գալիս տների պատերի հիմքեր, նաեւ խաչքարեր տարբեր դարաշրջանների, պատմում են գյուղի բնակիչները։ Տարածքը վանական համալիր է եղել, եկեղեցու մասին վկայող քարեր եւս գտնվել են։ Գյուղի տրակտորիստներից մեկը երազ է տեսնում, որ Սուրբ Տեղե Բագները նա իր ուժերով կառուցում է մատուռ։ Ահա գյուղի Սուրբ Խաչ եկեղեցին, կառուցվել է 1800-ականներին, այն վերակառուցվել է 1995 թվականին։ Վերակառուցումը իրականացել է Վարդակարցիների հանգանակությամբ, որոշ գումար տրամադրել է նաև շրջանային գործադիր կոմիտեն։ Այդ ժամանակ էլ բնակիչները Բագներ տարածքից բերում են խաչեր ու ագուցում են պատերի մեջ։